Սուդանի հարավին Նուբա լեռներում ռումբերի տեղատարափը իսկ բժիշկ Թոմ Քաթինան շարունակում է իր գործը տեղի գթության մայր հիվանդանոցում։ Այս տարիներին այն 11 անգամ արդեն ռմբակոծվել է, իսկ բժիշկ Թոմը շարունակում է իր գործը առանց խուճապի և վախի, որովհետև գիտի, որ տեղի 500,000-ից ավելի բնակչության միակ հույսն է։ Թոմ Քաթինան Ավրորա մարդասիրական մրցանակի հավակնորդներից է, ժամանել է Հայաստան միայն այն պայմաննով, որ իրեն այս ընթացքում Նուբայում փոխարինեն հայ բժիշկները։ Նրա հետ զրուցել է Անի Ռապյանը։ Գաղափարն այն է, որ ես ուզում էի միսիոներ լինել, առաքելություն իրականացնել և ավելի լավ բան, քան բժշկությունն է, մտքի չեկավ։ Ես սիրում եմ գիտությունը, մարդկանց և սկսեցի բժշկական դպրոց հաճախել։ Իսկապես հետաքրքրված էի դրանով։ Դա ամենալավ բանն էր, որ կարող էի անել։ Ամերիկացի կատոլիկ միսիոները, ով 2007 թվականից իր կյանքը նվիրել են Նուբայի լեռներում ապրող 100 հազարավոր մարդկանց, Երևանի բժշկական համալսարանի ուսանողներին պատմում է, թե ինչու ընտրեց այդ ուղին։ Թոմ Քաթինան միակ վիրաբույժն է 750 հազար բնակիչ ունեցող մի վայրում, որը պարբերաբար ռմբակոծվում է Սուդանի կառավարական ուժերի կողմից։ Շաբաթը 7 օր, օրը 24 ժամ հասանելի բժիշկը մոտ 400 հիվանդ է ընդունում ամեն օր, հազարից ավելի վիրահատություններ է անում ամեն տարի։ Ապագա բժիշկներին միայն մասնագիտական հարցերը չէ, որ ուզում են։ Ավրորա մրցանակի հավակնորդի մարտահրավերական գործունեությունը պակաս հետաքրքրական չէ։ Բժիշկն ասում է, եթե քրիստոնյա չլինեի, չէի զբաղվի այդ գործով։ Ուժասպառ ես լինում, երբ ամեն օր մարդիկ մահանում են քո ձեռքերի մեջ։ Բայց նա հավատում է, մարդն իր կյանքում իմաստ պետք է ունենա։ Բժիշկ Թոմը գտել է իմաստալից ապրելու իշտ տարբերակը, չնայած որ այդ ճանապարհին սարսափելի օրեր է տեսնում։ Այսօրվանից Թոմ Քաթինան նաև Երևանի պետական բժշկական համալսարանի պատվավոր դոկտոր է։ Հիացմունքը մեծ է, շնորհակալական խոսքերն ու հարցերը շատ, ժամանակ քիչ։ Ուսանողները հանդիպումից հետո էլ բաց չեն թողնում նրան։ Ոմանք մասնագիտական հարցերի, մյուսները պարզապես գրկելու և հետը լուսանկարվելու համար։ Բժիշկը շտապում է համասանական թիվ 1 հիվանդանոցում բուժում ստացող զինծառայողներին տեսակցելու, տղաներին Բաքում է հանդիպում։ Մենակ աշխատում, ինքը ամերիկացիա, բայց գնացել է Սուդանում աշխատում։ Տղաները զարմացած են, ինչպես է կարողանում այդ ամենն անել։ Աստծո օգնությամբ, ասում է բժիշկը, ուրիշ ձև չկա։ Դեմքից էլ, աչքերից էլ երևում է, որ բարյության տիպար է ինքը։ Թոմ Քաթինան մինչ Ավրորա մրցանակաբաշխությունն էլ Հայաստանի ու հայերի մասին տեղյակ էր, ասում է Միացյալ Նահանգներում ապրող մեծատիվ հայերի գիտի, նրանցից նաև հայոց ցեղասպանության մասին է իմացել, ուրախ է, որ Հայաստանում է։ Այստեղ ինձ զգում եմ ինչպես ընտանիքիս հետ, տանը։ Մարդիկ, ում այստեղ հանդիպեցի, բաց են, ընկերական ու բարի, նրանց հետ շփվելու որևէ բարդություն չունեցա, շատ ջերմ զգացմունքներ ունեմ։ Բազմաթիվ մրցանակների և պարգևների արժանացած բժիշկ Թոմի համար դրանք նպատակին են ծառայում միայն այն դեպքում, երբ պատմում են աշխարհին Նուբայի աղետալի իրավիճակի մասին, այլ ոչ թե ներկայացնում են իրեն որպես անհատի։ Այս տարիներին ընդամենը 2 անգամ իր դիրքերը թողած բժշկի Հայաստանյանն այցնել հնարավոր չէր լինի, եթե 3 հայ բժիշկներ այս ընթացքում չփոխարինեին նրան Սուդանի Նուբա լեռների միակ գթության մայր հիվանդանոցում։ Ես չեմ կարող Նուբան թողնել, փոխարինող չունեմ։ Եթե այնտեղ չլինեմ, մարդկանց շտապ անհրաժեշտ վիրահատությունները չեն արվի։ Այդ 3 հայ բժիշկների շնորհիվ է, որ կարողացա գալ ու մի քանի օր մնալ այստեղ։ Շատ եմ գնահատում նրանց ջանքերը։ Անի Ռապյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։